Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, ATV 12 հեռուստաընկերության եթերում օբյեկտիվ լրատվական թողարկումն է, տաղավարում աշխատում է Սոնա Տոնականյանը։ Այժմ ներկայացնենք օրվա կարևոր լրահոսը։ Ռիոնի կիրճի պաշտպանները վերադարձել են Գումաթի։ Ռիոնի կիրճի պաշտպանները Թբիլիսիում մի քանի օր անդադար բողոքի ցույցեր ու երթեր անելուց հետո վերադարձել են Գումաթի գյուղ, որտեղ փակել են ճանապարհը Նամախվանի հիդրոէլեկտրակայանը կառուցող թուրքական Էնկա ընկերության համար, քանի որ հենց այդ ճանապարհով է ընկերությունը տեղափոխում տեխնիկան հեյկի կառուցման վայր։ Ռիոնի կիրճի պաշտպանները տեղում ոստիկաններից պահանջում են հանել երկաթե պատնեշը։ Ռիոնի կիրճի պաշտպանների պահանջն է, որ Էնկա ընկերությունը լքի Ռիոնի կիրճը, դադարեցվի ընկերության հետ պայմանագիրն ու չեղյալ համարվի 2015 թվականից առկա ողջ թղթապանությունը։ Նաև պահանջում են էկոնոմիկայի ու կայուն զարգացման նախարար Թուրնավայի հրաժարականը, ինչպես նաև նախագծում ուղղակիորեն մասնակցող բոլոր անձանց պատասխանատվության ենթարկելը։ Նշենք, որ 2020 թվականի հոկտեմբերից Արևմտյան Վրաստանում հոսող Ռիոնի գետի վրա Նամախվանիում սկսեցին հեյկի շինարարական աշխատանքները, որին դեմ են բնապահպաններն ու տեղի բնակիչները, ինչպես նաև քաղաքասարակության ներկայացուցիչները։ Նամախվանի հիդրոէլեկտրակայանը ըստ Վրաստանի կառավարության պետք է լինի անկախ Վրաստանի խոշորագույն էներգետիկ նախագիծը։ Նախագծի ներդրումային արժեքը կազմում է $800 միլիոն եւ այն պետք է իրականացնի թուրքական Էնկա Renewables Ltd ընկերությունը։ Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին համաներում է շնորհել 12 բանտարկյալի, որոնցից երկուսը կրում են պայմանական պատիժ, 10 բանտարկյալից 3-ին շնորհվել է լիարժեք համաներում եւ նրանք առաջիկայում ազատ կարձակվեն, իսկ 7-ի դեպքում նվազեցվել է պատիժը կրելու ժամկետը։ Ներկայացնենք այժմ համավարակային իրավիճակը Վրաստանում։ Կորոնավիրուսով վարակակիրների թիվը հետզհետե մեր երկրում նվազում են, նախորդին բացահայտվել է նոր կորոնավիրուսով վարակման 508 դեպք։ Դեպքերի ընդհանուր քանակը երկրում 340,838 է։ Երեկ իրականացվել է 24,358 թեստավորում, որից 12,320-ը հակամարմինների արագ թեստով, 12,038-ը PCR թեստով։ Վրաստանում վերջին 24 ժամվա ընթացքում կորոնավիրուսից բուժվել է ևս 1481 քաղաքացի։ Երկրում ընդհանուր հաշվով վարակը հաղթահարել է 323,409 մարդ։ Վրաստանում վարակից մահացել է ևս 17 մարդ։ Ընդհանուր մահացածների թիվը 4699 է։ Դրականության ցուցանիշը օրական 2,9%, վերջին 14 օրվա ցուցանիշը 3,77%, վերջին 7 օրվա ցուցանիշը 3,47% է։ Վրաստանում շուրջ 20,000 մարդ անցել է COVID-19-ի դեմ լրիվ պատվաստման կուրս։ Մայիսի 27-ի դրությամբ Վրաստանում կորոնավիրուսի դեմ ընդհանուր հաշվով պատվաստվել է 125,601 մարդ։ Լրիվ պատվաստման կուրսն անցել է 19,392 քաղաքացի։ Վրաստանում պատվաստման գործընթացը մեկնարկել է մարտի 15-ից միայն բժշկական ոլորտի աշխատողների համար, իսկ ավելի ուշ պատվաստվողների խումբ տնտայնվել է եւ պատվաստվել սկսել են նաեւ 65 տարեկանից բարձր քաղաքացիները։ Այժմ AstraZeneca տեսակի պատվաստանյութով պատվաստվելու համար կարող են գրանցվել 45 տարեկանից բարձր քաղաքացիները, իսկ 18 տարեկանից բարձր քաղաքացիների պատվաստումն ընթանում է չինական Sinopharm տեսակի պատվաստանյութով։ Մայիսի 24-ից 18 տարեկանից բարձր քաղաքացիները պատվաստվում են Sinovac տեսակի պատվաստանյութով։ Պատվաստման գործընթացը երկրում իրականացվում է կամավորական սկզբունքով, պատվաստվելու համար նախապես պետք է գրանցվել։ Այսուհետ առողջապահական ապահովագրությունը պարտադիր կլինի Վրաստան մուտք գործողների համար։ Վրաստանի խորհրդարանը կառավարության իրավունք է տվել երկիր մուտք գործող օտարերկրացիների եւ ոչ քաղաքացիների համար առողջության ապահովագրության նոր կարգ ու պայմաններ մշակել։ Խորհրդարանի կողմից համապատասխան լրացումներ են արվել հանրային առողջության մասին օրենքում եւ ուղարկվել են նախագահին ստորագրելու։ Օրինագծի նախաձեռնողը Վրաստանի առողջապահության նախարարությունն է, պատճառը կորոնավիրուսի վտանգը։ Առաջարկվում է ապահովագրությունը պարտադիր դարձնել օտարերկրացիների ու առանց քաղաքացիության անձանց համար։ Ներկայումս պարտադիր ապահովագրություն է գործում միայն օտարերկրյա համարանիշերով մեքենաների դեպքում։ Վարորդները կարող են ապահովագրություն ձևակերպել սահմանային հսկիչ անցակետում։ Ապահովագրության արժեքը կախված է տրանսպորտային միջոցի տեսակից ու ապահովագրության ժամկետից։ Մեքենան ապահովագրել կարելի է 15, 30, 90 օրով կամ 1 տարով։ Ապահովագրությունը ծածկում է ինչպես ֆիզիկական, այնպես էլ նյութական վնասը ճանապարհատրանսպորտային պատահարի դեպքում։ Նոր ուսումնական տարում Նինոց Մինդայի եւ Ախալքալակի 12 դպրոց առաջին դասարանցիներ չեն ունենա։
Ախալքալակում եւ Նինոցմինդայում մի շարք դպրոցներ ուսումնական գործընթաց է կսկսեն առանց առաջին դասարանցիների, իսկ մի քանիսը միայն մեկ առաջին դասարանցիով։ 2020-2021 ուսումնական տարում Վրաստանում 182 հանրակրթական դպրոց կսկսի գործել առանց առաջին դասարանցիների, մինչդեռ 130-ը կունենան մեկ առաջին դասարանցի։ Այս պահի տվյալներով Ախալքալակում առաջին դասարանցի չի ունենա 10 դպրոց՝ Չամդուրայի, Բուզավրեթի, Ափնյայի, Ազավրեթի, Քարցեպի, Թախչայի, Զակի, Դիլիսկայի համար 2, Լոմատուրցի եւ Մուրճախեթի հանրային դպրոցները, իսկ Նինոցմինդայում 2 դպրոց, Նինոցմինդա քաղաքի համար 4 եւ Սպասովկայի համար 2 հանրային դպրոցները։ Ախալքալակում միայն մեկ առաջին դասարանցի կունենա 3 դպրոց՝ Մոտեկամի, Ազմանայի եւ Հոկամի համար 1, իսկ Նինոցմինդայում 2 Օրլովկայի եւ Սամեբայի հանրային դպրոցները։ Հարկ է նշել, որ 2020-21 ուսումնական տարվա առաջին դասարանցիների գրանցումը կավարտվի հունիսի 5-ին, այս պահի դրությամբ ամբողջ Վրաստանում գրանցված է ավելի քան 44513 աշակերտ։ Հայաստանում Գեղարքունիքի մարզում ինժեներական աշխատանքներ իրականացնելու ընթացքում 6 զինծառայող գերեվարվել են Ադրբեջանի զինված ուժերի կողմից, ներկայացնում ենք ավելի մանրամասն։ Մայիսի 27-ի վաղ առավոտյան Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի մարզի սահմանային հատվածում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի Էնձորամասի պահպանության տարածքում ինժեներական աշխատանքներ կատարելիս ադրբեջանական զինված ուժերի զինծառայողների կողմից շրջափակվել եւ գերեվարվել են Հայաստանի Հանրապետության զինված ուժերի 6 զինծառայող։ Իսկ ահա ավելի ուշ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն է տարածել մայիսի 12-ից Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքներ թափանցած ադրբեջանական զորամիավորումները շարունակում են սադրիչ գործողություններ իրականացնել մի շարք ուղղություններով, մեջբերում ենք հայտարարությունից։ Դրանցից մեկի արդյունքում մայիսի 27-ի վաղ առավոտյան Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի մարզի սահմանային հատվածում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի Էնձորամասի պահպանության տարածքում ինժեներական աշխատանքներ կատարելիս ադրբեջանական զինված ուժերի զինծառայողների կողմից շրջափակվել եւ գերեվարվել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի 6 զինծառայող։ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության կողմից իրականացվող այս սադրիչ գործողությունները նպատակ ունեն առավել լարել իրավիճակը, ինչը կարող է լրջորեն վտանգել տարածաշրջանային խաղաղությունը եւ կայունությունը։ Խստորեն դատապարտում ենք Ադրբեջանի կողմից Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության եւ ինքնիշխանության դեմ ուժի կիրառումը եւ ընդգծում, որ ադրբեջանական զինուժի բոլոր գործողությունների եւ դրանց հետևանքների պատասխանատվությունը կրում է Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը։ Գերեվարված հայ զինծառայողները պետք է անհապաղ եւ անվերապահ վերադարձվեն։ Իսկ ահա Հայաստանի Հանրապետության զինված ուժերի օպերատիվ գլխավոր վարչության պետ Գենշտաբի պետի տեղակալ գեներալ-մայոր Էդվարդ Ասերյանն այսօր խոսել է սահմանային վերջին զարգացումների վերաբերյալ եւ ներկայացրել Գեղարքունիքի մարզից հայ զինծառայողների գերեվարման դեպքի մանրամասները։ Էդվարդ Ասերյանը նաեւ բարձրաբանել է, թե միջադեպի ժամանակ հայ զինծառայողները ինչու զենք չեն ունեցել։ Մեջբերում ենք արդեն 16 օր է, ինչ ռազմաքաղաքական ղեկավարությունը ստեղծված իրավիճակը փորձում է հարթել, կասեցնել առանց զենքի ուժի կիրառման։ Գրանցվել են մի շարք միջադեպեր, երբ թե մեր, թե հակառակորդի զինծառայողները ձեռնամարտի են բռնվել, ունենալով հաստիկային զենքեր։ Նույն իրավիճակը եղել է նաև այդ գործառության ընթացքում։ Հակառակորդը մոտեցել է մեր 4 զինծառայողներին, որոնք կատարել են ականապատման աշխատանքներ, զենքն ուղղել են մեր զինծառայողների ուղղությամբ եւ հրամայել հանձնվել։ Որոշակի հեռավորության վրա գտնվող մեր 2 հայ զինծառայողները բանակցելու պատրվակով մոտեցել են հակառակորդին, բայց զինաթափվել եւ գերեվարվել են բոլոր 6-ը, ասել է նա։ Էդվարդ Ասերյանը նշել է, որ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը մշտական կապի մեջ է Արցախում տեղակայված ռուսական խաղաղապահ ուժերի շտաբի հետ, բանակցային գործընթացը շարունակվում է։ Ախալքալակում առաջիկայում տեղումներ են սպասվում։ Տեղումների հավանականությունը վաղը 91% է։ Ցերեկային ժամերին օդի ջերմաստիճանը կկազմի 21 աստիճան, իսկ երեկոյան 6 աստիճան։ Օբյեկտիվ լրատվության համար այսօր այսքանն ենք նախատեսել։ Խաղաղ եւ առողջ մնացեք, կհանդիպենք։